Զանգակների ողանչները լսել են նույնիսկ կիլոմետրի վրա։ Ձմռան ժամանակաշրջանում տաք ու արևոտ եղանակն այս բարձրավանդակում հազվադեպ երևույթ է։ Պետք է օգտվել եղանակի անձեռաց հնարավորությունից, ասում են բազմատուսցի անասնապահները։ Եղանակը որ տաք է, դրա համար հանում ենք դուրս, որ արևի անասունների մեջ կտաքանա։ Արևը խփի անասուն։ Վերջերս տեղացած առատությունը Քաշաթաղի շրջանում անսպասելի էր, բայց ոչ մտահոգիչ, ասում են անասնաբուծական համալիրի պատասխանատուները։ Անասնակերի հետ կապված խնդիրներ ընդհանրապես չունեն։ Կուտակած խոտն ու կերն անասուններին կբավարարի, եթե նույնիսկ ձմեռն իր դիրքերն ուժ զիջի գարնանը։ Իսկ ինչ վերաբերում է տարածքին, այստեղ կայուն նախադրյալներ կան անասնաբուծության զարգացման համար։ 90 հատ մեծ ունենք խոշոր, 30 հատ էլ մանր։ Զարգացում կա տարածքում։ Այո, կա։ Զարգացում կա։ Բազմատուսում անասնաբուծական այս համալիրն արդեն 6-րդ տարին է գործում։ Ֆերմայի հնարավորությունները մեծ են։ Այստեղ անասնաբուծության զարգացման համար առկա են բոլոր պայմանները։ Սկզբից ֆերմերների ունեցածը կարելի էր հաշվել մատների վրա, իսկ այսօր արդեն բավականին խոշոր տնտեսություն են վարում։ Հիմա կա չկա, կանգնած է, բայց մի ամսից արդեն անասունները կծնեն, գործը կաթի կբացվի։ Երիտասարդ ֆերմերների մտահղացումն ու գյուղում ծավալած գործունեությունն իր հերթին նոր աշխատատեղեր է բացել բնակիչների համար։ Կարելի է ասել, բնակավայրում հաստատված բոլոր ընտանիքներն էլ ցանկության դեպքում վարձատրող աշխատանք գտնում են այս ֆերմայում։ Տնտեսություն ունի նաև կաթի ընդունման ու մթերման կետ։ Մայիս, հունիս, այդ ամիսներին միջինը տալիս է մի կովը 10 լիտր կաթ, որը մենք հիմնականում գցում ենք պանիր։ Կաթի մթերման կետում առկա են բոլոր անհրաժեշտ սարքավորումներն ու պայմանները, սկսած լաբորատորիայից մինչև սառնարան։ Արտադրում են հիմնականում պանիր, որն իրացնում են Բերձորում եւ Ստեփանակերտում։ 9 ամսվա պանիր է, հասունացած պանիր է այս։ Ծախումել ենք, խոսքի կողի գյուղերից գալիս են, ուզում են, ծախում ենք հիմնական աշխատողների համար։ Անասնաբուծական համալիրի պատասխանատուները շրջկենտրոնի եւ մայրաքաղաքի շուկաների համար նախատեսում են արտադրել պանրի նոր խմբականակ։ Դա արդեն առաջիկա 1-2 ամիսներին, իսկ մինչ այդ կհասցնեն վերանորոգել ու թարմացնել կաթնամթերքի արտադրամասը։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր։